Ինչ է պատիժը եւ ինչու ենք մենք պատժում մեր երեխաներին։ Պատիժը ազդեցության մի ձև է, որը մենք կիրառում ենք բոլոր այն դեպքերում, երբ երեխան անում է ինչ-որ արարք կամ գործողություն, որը մեր մեծահասակներից գծած սահմաններից դուրս է։ Մենք պատժում ենք, որովհետեւ կարծում ենք, որ այդպես դաստիարակում ենք մեր երեխային։ Մենք պատժում ենք, որովհետև վախենում ենք, որ երեխայի անցանկալի արարքները կամ գործողությունները կարող են ավելի շատանալ։ Մենք պատժում ենք ի վերջո, որովհետև չունենք այլ ընտրանք տվյալ իրավիճակներում։ Իսկ ինչ է զգում պատժված երեխան։ Վախ, տագնապ, հուսահատություն, հակադրվելու մեծ ցանկություն, թերաժեքության զգացում, մեղքի զգացում։ Հիմա եկեք հասկանանք, արդյոք այսքան բացասական հույզեր ունեցող երեխան կարող է աշխատել սեփական վարքը շտկելու ուղղությամբ։ Կարող է հասկանալ սեփական արարքի բացասական հետևանքները։ Կարծում եմ, որ ոչ։ Ինչ կարող ենք մենք անել։ Պատժելու փոխարեն մենք կարող ենք պարզապես խոսել մեր երեխայի հետ, հասկանալ, ինչու է նա վարվում այսպես կամ այնպես։ Փորձենք հստակեցնել մեր ակնկալիքները երեխայից։ Ասենք, թե ինչպես ինքը կարող է շտկել իր վարքը։ Ասենք, ինչպես կարող է աշխատել հետագայում նմանատիպ արարքներ չկրկնելու ուղղությամբ։ Հիշենք, երեխան պետք է զգա ու կրի իր արարքի հետևանքները, բայց ոչ պատժի տեսքով։ Սիրող եւ հոգատար հարաբերություններում պատժին տեղ չկա։ Իսկ հիմա դնային, փորձեք կպատժեմի փոխարեն կիրառել որևէ այլ ընտրանք։ Ինչ արեցիք, որ հասակ ցանկալի արդյունքի։